Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ 2023 թվականի մասին կարևոր զրույց եմ ունենալու այսօր խորագետ Յոգ Տրթատ Դոնիկյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Ինքը ավելի հաջողակ տարի է լինելու, քան անցյալ տարիները։ 2023 թվականը ինչով է տարբերվելու 22-ից հատկապես։ Մի քանի կետեր։ Մենք մեծ քայլերով առաջ կգնանք։ Տասած բրկիչներ կարող է ուղարկում, մենք պետք է աչքներս բացենք, տեսնենք այդ բրկիչներին։ Ի վերջո, Թուրքիան երբ է հետ կանգնելու իր չար նպատակներից։ Պատերազմը մեծանելու, որտեղ բացարձակապես չարը պարտվելու է, ու դրանից հետո էլ երկիր մոլորակի վրա բացարձակ ոչ մի պատերազմ չի լինելու։ Դուք տեսնում եք Ադրբեջանի տապալումը։ 2424 թվին վերջն է գալու չարի։ Ավելի բաց կխոսեք։ Այդ կառավարման իրանց սիստեմի տապալում կլինի։ Բարև ձեզ, պարոն Դոնիկյան։ Բարև։ 2022-ը արդեն անցյալում է։ 2023 թվականի մեջ ենք, տարին ինչպես է սկսվել և ինչ ակնկալենք 2023 թվականից։ Իմ ներքին ընկալումով, ես չեմ կարա այդպես գուշակություն անեմ կամ աստղաբան չեմ, բայց ներքին ընկալումով եմ ես ասում, որ ինքը ավելի բարենպաստ լինելու, քան անցյալ տարիներ էլի։ Ինքը ավելի հաջողակ տարի լինելու, քան անցյալ տարիները։ Ավելի ինչ-որ տնտեսության մեջ, ինչ-որ բաներ ավելի նոր լավն է գալու։ Ավելի լավ է լինելու նոր տարին, քան այս 23 թիվը, քան անցյալ տարիները։ Ինչ հիմքեր ունեք, որ այսպես դրական եք բնորոշում և դրական ենք ակնկալում 2023-ից։ Ներքին զգացումով եմ ասում, կա ուրիշ տենց հիմքեր չունեմ, ընդհանուր զգացողական մակարդակով եմ ասում, որ ինքը ավելի լավ է լինելու, ընդհանուր մակարդակով էլի։ Համեմատական տեսանկյունից, լավ, ես չեմ ասում տենց շիկա լինելու, բայց համեմատական տեսանկյունից ավելի բարենպաստ լինելու։ Սովորաբար ասում են, տարին ինչպես սկսում ես, այդպես էլ ընթանում է։ Ես չեմ կարող ասել դա ով է ասել և ինչ ազգության կրողներն են ասել, ըստ ձեզ այդպես է։ Դրանք ունեն դարավոր փորձություն ու տենց նշանակություն ունեն, նաև ասում են, երբ որ այդ արևի առաջին օրը ոնց է անցնում, եթե լավ արևոտ պայծառ օրը առանց քամոտ, ուրեմն այդ տարին լավ է լինելու, մեր մոտ տենց է անցել, լավ է եղել այդ օրը, ուրեմն այդ տարին լավ է լինելու, կտեստենք, ապրենք, կտեստենք, բայց ինձ թվում է դա դարավոր փորձ է ու դա կարևոր է էլի, ոնց որ սոխը, եթե շատ նիստեր է տալիս, ուրեմն այդ տարի ձմեռը ուժգին է լինելու, կամ ծառի բունը, որ այդ տարին ավելի շատ է ոնց որ հաստանում, ուրեմն ցուրտ է լինելու, դրանց բաներ կան, ուրեմն ժողովրդը դարերով որ փորձել է, ուրեմն իմաստ կա դա։ Ինչպես մեր միտքն ու գիտելիքները օգտագործենք, բևեռացնենք ի նպաստ Հայաստանի։ Դե իմ մոտ մի հատ գաղափարախոսություն կա, որ համագործակցություն, համանկերություն, համարարշություն։ Դե այդ գաղափարախոսությունը ամեն ոլորտում լինի, այսինքն պետական ոլորտներում, տնտեսության մեջ, երկրի տնտեսությունը պետք է իր այդ չմրցակցի համագործակցության, համանկերություն անի, համարարշություն։ Տարբեր ոլորտների մասնագետների մեջ այդ համագործակցության, համանկերության, համարարշության, եթե ոնց որ գաղափարախոսությունը առաջ գնա ամենտեղ, մեր երկիրը կծախքի ամեն տեղում, քաղաքականության մեջ, պետք է համագործակցություն, համանկերություն, համարարշություն, այդ լոզունգը կներեք այդ բառի համար, կարգախոսը ոնց որ առաջնային լինի ամեն մեկին, ընտանիքի փոքր անդամների սկսած, որ ոնց իրար հետ համագործակցենք, համանկերություն համարարենք ու ավելի մեծ-մեծ հարցերում, ավելի մեծ տեղեր իրար ոնց կարանանք դա համագործակցենք, համանկերություն, համարարշություն։ Ամենաիդեալական դրա որոշումը նաև միած այս քրիստոնեության մեջ գաղափարախոսություն կա Սուրբ Երրորդության մասին, որտեղ ասում են երեք տարբեր անձեր են, բայց մեկ են։ Ու մի քիչ բացատրությունը հստակ, իհարկե Տեր Հայրերը տալիս են բացատրություն, բայց շատ հստակ չի,
ես մի քիչ ուրիշ տեսակ եմ ուզում այդ բացատրեմ, էլի կարելի է։ Համեցեք։ Դա նաև որ այդ երեք տարբեր անձերը աբսոլյուտն իրար հետ համագործակցության, համանկերության, համարարչության մեջ են։ Իդեալական ձևով, դրա համար իրանք մեկ են։ Մեկ ասելով որ նույնը չեն, այլ իրանք տարբեր անձեր են, բայց այնքան լավ են իրան համագործակցություն, համանկերություն, համարարչություն, որ մեկ են։ Դրա համար այնքան մեկ են դարձել, որ ասում են մի աստվածություն, ու այնտեղ երեք աստվածություն, էլի երեք տարբեր անձեր են։ Հիմա մենք էլ որ ժողովուրդներ իր ընտանիքի մեջ, ծանոթների մեջ, գործունեության մեջ, պետական ապարատում, որ բոլորը գան համագործակցության, համանկերության, համարարչության, այդ կարգախոսը առաջնային լինի։ Այս 2023 թիվը մենք մեծ քայլերով առաջ կգնանք։ Ինչպես պետք է ուղենք մեր մեջքը եւ ամրանանք։ Ամենամեծ մեջքը ուղղելու ճանապարհը ներողամտությունն է, կարանանք ներենք։ Ներելու ոնց որ երեք տեսակ կա՝ մակերեսային, մտային եւ ոնց որ սրտանց։ Պետք է կարանանք սրտանց անկեղծ ներել, աստիճանաբար սկզբից արտաքին բարերով, հետո մտքով, հետո սրտով, էլ դեռ միանգամ չի ստացվի։ Ներելով մենք ավելի շատ իրար կմոտիկանանք, մեր ոնց որ ճակատագիրը վերափոխվի։ Մենք չենք կարող ներել, դրա համար ստանում ենք այն ինչ կա։ Ամեն մի անհատը, որ սկսի այդ ներելու իր ընկալումը շատացնել, հիվանդություններն էլ կչանան, իր շրջապատն էլ կծաղկի, ինքն էլ կբարգավաճի, կծաղկի, պետությունն էլ նույնպես կբարգավաճի, կծաղկի։ Ներել չի նշանակում խեղճանալ ու թույլանալ, ուժեղը կարա ների, թույլը չի ներում երբեք, դա էլ հիշենք, ուժեղը մենակ կարա ների, թույլերը երբեք չեն ներում, իրանք նենգ են, թույլը նենգ է, ուժեղն է վեհը։ Այսօր հայը ինչպիսի հոգևոր կարգավիճակում է։ Նայք, որ մենք ասում ենք, մենք առաջի քրիստոյան ենք, մի հատ ծանոթ մի հատ ինձ բառ ասեց, որ այդ կարգախոսն ենք տանում, ասեց, բայց մի հատ էլ ծառ կարգախոս կա, մենք խափում ենք մեզ, մենք առաջին դավաճանն ենք մեր հին աստվածների, որ առաջին ենք դավաճանել, ուրիշ դավանանք վերցրել, էլի, ու կոպիտ ասած, դա երկու երես ունի, չէ՞, մենք քրիստոնեությունը անցել ենք, ուրիշ դավանանքի փոխել ենք, դա ենք անցել, մենք առաջի դավաճանն ենք, հետո առաջին քրիստոնյա։ Մենք ոչ քրիստոնյա ենք, ոչ մատերիալիստ ենք, ոչ, չգիտեմ, հեթանոս ենք եւ ոչ, չգիտեմ ինչ։ Մենք պետք է հստակ կարանանք հասկանանք, մենք ով ենք, էլի։ Քրիստոնեության գաղափարությունը տենց ամբողջական չի ներծծվել մեր մեջ։ Մենք ամբողջական չենք կարողացել ամբողջապես էլ մեր հին դավանանքն էլ չենք կարող ներծծել եւ ամբողջապես նյութապաշտել չենք։ Ցույց խառնուտ ենք, իսկ խառնուտ ամենավատն է, հասկանում եք, պետք է մարդ ավելի հստակ մի բան լինի, քան ամեն ինչի խառնուտ։ Խառնուտը դից լավ չի, էլի, այդ ամեն ինչի համակորումը խառնուտելով։ Դրա համար մենք պետք է հստակ որոշենք մենք ինչ ենք։ 2023 թվականը ինչով է տարբերվելու 22-ից հատկապես, մի քանի կետեր։ Տնտեսությունը առաջ է գնալու, բարեկեցությունը մի քիչ ավելի լավ է լինելու, քան անցյալը։ Ինչ-որ նոր որակի ինձ թվում է, մենք պետք է կարանանք, այդքան դժվար է բարեկամներ ճարելը, նոր ընկերներ, էլ պետական մակարդակով եմ ասում, բայց ինչ-որ ոնց որ հիմա բացարձակ չենք տեսնում էդի, ոնց որ ժամանակ առանք արդեն տեսնենք մի քիչ ինչ-որ տեսլական ունենանք դրա նկատմամբ, որ նոր ընկերներ է մեզ պետք, իրոք, մենք մտածում ենք դրա մասին, բայց չենք կարող տեսնել, ասում ենք, էս անհնար է հինը թոթափել, էլ բաց թողել։ 2020 թվականից մեր անդորը խախտվել է, մենք չենք կարողանում ճիշտ գոյություն պահպանել, ամեն բան խառնված է իրար, ոչ կարողանում ենք լիարժեք ուրախանալ, ոչ տխրել, անընդհատ թշնամու վայրահաչոցների տակ ապրում ենք։ Ինչ սպասենք թշնամիներից 2023-ին։
բարեկեցություն չենք կարա սпасենք, թշնամանք պետք է սпасենք, դրա համար միշտ պատրաստ պետք է լինենք, միշտ ոնց որ զգոն ու պատրաստ իրանց քայլերի նկատմամբ, երբեք ոնց որ չդմրիրի մեջ չեն գնենք, որ ոչ մի բան չլինի, այսինքն շատ դեպքում ինձ թվում է նո թշնամինը 20 թվականին առաջ գնաց, որտեղ նույնիսկ մենք շատ ոնց որ խրամատների բաներ չունենք, 1 2 3 4 պաշտպանական 5, որ ինքը ցենց 1-ը հաղթարել, 2-ը 3 4 կամ էլ էս սեպտեմբերին, որ առաջ խաղացում ունեցավ, էլի մեր պաշտպանական այդ դիրքերը ինչ որտեղ թույլ էին, վերջը պետք է հասկանանք, որ պետք է մենք ամեն ոնց որ կետ, ամեն սարի գլուխ, ամեն գյուղ պաշտպանական ձոտեր պետք է լինեն, էլի պետք է ամենտեղ մենք կարողանանք պաշտպանել, որ թշնամին բացարձակ քալ չկարողանան անել, ոնց որ Շվեյցարիայում ամենտեղ գյուղում ձոտեր են, ամեն լեռի գագաթին ինչ որ մի բան կա, մեր մոտ էլ պետք է դրան ոնց որ պետական եւ համազգային մտածելակերպի մեջ պետք է լինի, էլի դեմիրի մեջ անում, մենք ուզում ենք ասենք խաղասեր ենք, մենք խաղասեր կնենք, երբ որ միշտ պատրաստ ենք պատերազմին, այդ ժամանակ խաղասեր կլինենք, այս թույլը խաղասեր չի, ինքը ճնշվող է։ Շատ ենք խոսում դավաճանների, դավաճանության մասին, 2023 թվականը կարող ենք համարել դավաճանների եւ դավաճանությունների բացահայտման եւ նրանց արժանի պատիժ տալու տարի։ Նո, դարերով եթե նայենք պատմություն ամբողջ մարդկությանը, եթե ուսումնասիրենք ընդհանուր բան ասենք, միշտ ամենտեղ դավաճաններ եղել են, չմտածենք որ մենակ հայն են դավաճան, ամենտեղ եղել է, միշտ էլ շատ դավաճաններ ու միշտ էլ կան, կլինեն տենց մարդիկ, որտեղ ինչ որ գաղափարախոսություն չունեցող մարդիկ են դավաճանում, էլի որտեղ չունեն հստակ ձևակերպած գաղափարախոսություն եւ այլն, նյութը իրանց ամենաառաջնայինն է, քանի մյուս բաները կարող են դավաճաններ լինել, միշտ էլ կլինեն դավաճաններ, բայց կարևորը մենք ինչքան ամուր ենք դրան դեմ դիմակայում, ոնց որ վիրուսներ միշտ կլինեն, ինչքան մեր իմունիտետը դրա դեմ կարա դիմակային, կարևորը ոչ թե դավաճանները, վիրուսների քանակը, այլ մենք ինչքան կարանք դրանց դիմակայենք, այդ ավելի կարևոր։ Պատժելու միջոցը դե գիտեք, մենակ պատժելով չի պիտի գաղափարախոսություն լինի, որ դավաճաններ չծմեն, ոնց որ հիմա կեղտոտելը, ինչքան մաքրենք մենք, եթե կեղտոտերի կեղտոտողների քաղաքը քանակը չքչանա, կեղտը տենց մաքրելով մենակ չի վերջանում, էլի, որովհետև ամեն ակնթարթ մեկը կծում է ինչ-որ կեղտ փողոցներում ու տենց անհնար է, նու անհնար չի, շատ դժվար է տենց մաքրել, իսկ եթե փողոց չկեղտոտողները, կեղտոտողների քանակը շատ կտրուկ քչանա, անհնար է մինչև վերջանել, վերջը վերջը շատ տգետ հիմար մարդիկ կան, ինչքան էլ բան անեն, եթե նրանք քանակը քչանա, արդեն ավելի մաքրությունը շատ կլինի, համար եթե մենք հստակ գաղափարախոսությունն է, դավաճանությունը ոնց որ շատ վատ բան կլինի, դե դավաճանությունը փոքր քայլերից, ընկերոջ դավաճանը, ընտանիքին դավաճանը, եսիմ իրան բիզնեսի ընկերներին դավաճանը, պետականության դավաճանը, տենց քիչ-քիչ ընդհանուր գաղտա մեծանում է, եթե այդ ամեն ոնց որ արմատը դրա ոնց որ արմատախիլ արվի, դա տենց չի աճ, էլի քիչ կլնեն, բայց քիչ կլնեն, էլի 2023 թվականին դավաճանները արմատախիլ կարվեն։ Դուք լավատես եք, այդքան շուտ չի լինի, ինչ որ բան կարվեն, բայց վերջնականապես տենց չեն արվում։ Իմ ասածը հստակ խոսք չէր, հարցեր կլինի ինչ որ բան, բայց դա վերջնական քալ չլինի, քանի մարդկությունը տեղիտության մեջ է, դա կլինի։ Ինչ վտանգներ եք տեսնում։ Դե ամենամեծ վտանգը մեր միաձուլելն է, այսինքն մեր միաձուլումը Ռուսաստանի հետ կամ միաձուլումը Թուրքիայի հետ կամ չգիտեմ ուրիշ պետության հետ, նո դա է վտանգը մեզ։ Մեզ թվում է, որ ասենք առաջ որ ասել են, որ սովետականություն ստեղծվեց, ասենք Թուրքիայի հետ չմիաձուլվենք, ռուսների հետ միաձուլվենք, ավելի լավ կլինի, այդտեղ վտանգներ կան, էլի այդ խաղերը հիմա էլ են գնում, նո դա կա, էլի պետք է մենք ուղղակի կարողանանք մեր գոյը պետականությունը գնահատենք, դա ինչ է, հասկանանք ու կարողանանք պահպանենք, ոչ թե ինչ-որ ձուլվենք մեկի մեջ, որ լավ գոյը պահպանենք, այլ ինքնությունը մենք մեջ ունենանք։ Կա տարածված կարծիք, որ մենք ինքնուրույն չենք կարող մեզ պաշտպանել, անպայման պետք է մի գոնե գերհզոր երկիր, պետություն, որ մեզ
օգնի։ Սա միֆ է, սա սխալ մտածելակերպ է, թե սա մտածելակերպ է անճարությունից։ Դե պետք է լավ, հստակ, ճշգրիտ, գրագետ, իմաստուն դիվանագիտություն ունենանք։ Մենք պետք է ոչ թե մի պետությունից կախված չենք, մոնոպոլիա պետք չի։ Միշտ պետք է կարողանանք ոնց որ խաղեր տանք շատ տարբեր տեղեր, ճիշտ, որ ոչ մեկը ոչ մեկից չնեղանա էլ։ Մենք պետք է համ կարողանանք Հնդկաստանի հետ լավ լինենք, համ Չինաստանի, որտեղ դա տեղը մենք ինչ ենք բացվում, իրանք շահերը մեր շահերին բռնում են։ Ոչ Հնդկաստանն ա ուզում մեր Թուրանի պետություն, ոչ Չինաստանն ա ուզում, ոչ Պարսկաստանն ա ուզում։ Բայց Հնդկաստանը որտեղ է, Չինաստանը որտեղ է։ Բայց իրանք հասկանում են, որ դա գալու է իրանք սահմաններին, հեսա որ sense միացրեցին, այնտեղ սա թուրանական երկրներ են։ Պետք է մեզ միամիտ չմնանք, որ Չինաստանն էլ չի ուզում եւ այլն։ Այսինքն եւ արեմուտքն էլ շատ չի ուզում, ինչ որտեղ ուզում են ուժեր, ինչ որտեղ չեն ուզում, Ռուսաստանում էլ կան ուժեր, որոնք ուզում են, չեն ուզում։ Մենք պետք է կարողանանք sense շատ ճկուն, sense ոնց որ կարծրացած sense չոբանի պես ոնց կոպիտ ասած քայլեր չանենք, շատ ճկուն ու sense կարողանանք դիվանագիտություն անենք, նա կարողանանք օգտվենք այդ շատ այդ պետությունների, եվրոպական պետություններից կարող ենք շատ օգտվենք, իրանք էլ չեն համ ուզում են ուժեր կան, համ չեն ուզում, այդտեղ որ կարողանանք ասենք հստակ այնքան ընկերներ կգտնենք, շատ շատ շահեր կգտնենք, էլի ասենք ունենք սեպտեմբերին անցար տարվա 22 թվականի ինչ որտեղ տես Միացյալ Նահանգների շահերը կար, որտեղ ինչ որ ուղարկեցին իրանք ճկուն դիվանագետներին ու կանգնացրեց, չէ՞, ինչ որ առաջխաղացումը ջերմուկը գրավելու էին, մենք կարանք մի շահեր կլնեն, էլ դա չկա, որ շահեր չեն լինի, ուղղակի մենք ճկունություն չունենք, էլի շատ ցավոք սրտի մենք այդ հար դիվանագիտական հարցով իմաստունները շատ քիչ են, էլի այսօր մենք զրուցում ենք, հիշում եք մինչև եթերը ինչ որ հարցերի շուրջ, դուք ինչ կան կարող եք ճկուն դիվանագիտական պատասխանել ու ոչինչ նեղացնել, ոչ էլ ձեզ բացահայտել եւ այլն բարենպաստ գնաց։ Այդտենց պիտի կարողանան սովորեն, էլի դա շատ դժվար է, բայց պիտի կարողանան դիվանագետները դրան սովորեն, ճկում, էլի։ Ի վերջո Թուրքիան երբ է հետ կանգնելու իր չար նպատակներից։ Երբ որ մենք ուժեղ լինենք, ինքը հետ կկանգնի։ Հենց ուժեղ լինենք, ինքը հետ կկանգնի։ Նաեւ հիմա Թուրքիան միշտ նպատակ ունի Հունաստանի վրա հարձակման, ինչ որ կար, չէ՞, բաներ։ Բայց երբ որ տենց Ամերիկան իրան բավականին լավ զինեց, ինքը զգում է, որ ինքը, եկի Թուրքիան ավելի ուժեղ է, բայց զգում է, որ ինքը մեծ կորուստներ, շատ մեծ կորուստներ կունի։ Ինքը զգոնա, չի կարելի անի, էլի, այսինքն, դե հասկանանք, այսինքն, եթե մեր խրամատները 20 թվին 10 հատ լինեին ուղիներ, տենց 10 տակի էլի, առաջի խրամատների բան պաշտպանություն երկրորդ, երրորդ, չորրորդ, 10, 15, երբեք թշտամին չէր գա, դա ինքը 10-նյակ հազարավոր զոհեր կտար, չէր կար առաջ կար։ Մեր երկիրը փրկության կարիք ունի։ Դա ոչ մարդկությունը փրկության կարիք ունի, մեր երկիրն էլ ունի կարող փրկության կանանք, դրա համար ոնց որ ասած ասված փրկիչներ կարող ուղարկում, մենք պետք է աչքներս բացենք, տեսնենք այդ փրկիչներին։ Փրկիչը ի՞նչ աչքով է նայում հային ու Հայաստանին։ Փրկելու հարցով։ Փրկելը նյութական փրկությունը չէ, էլի, ավելի շատ իրանց հոգևոր փրկության մասին է, էլի։ Այսինքն ավելի շատ իրանց մտքերը ու ներքին մղումները հոգևոր փրկության մասին է, ոչ թե ինչ-որ նյութական բարիկները մենակ։ Նյութական բարիկները դրանք հետևանքներ են։ Թշնամին կոնկրետ աշխատում է չարի գործիքներով։ Չարի ավարտը չի գալու ի վերջո։ Ну, տենց կանխագուշակում կա, իհարկե, որ նո սիմվոլիկ է կարող, արևելքում տենց կանխագուշակում կա, որ 2424 թվին վերջն է գալու չարի։ Այսինքն դա մի պատերազմա մեծ լնելու, որտեղ բացարձակապես չարը պարտվելու է ու դրանից հետո էլ երկիր մոլորակի վրա բացարձակ ոչ մի պատերազմ չի լինելու։ Իհարկե թիվը կարող է հստակ թիվ չի, սիմվոլիկ է, ուզում եմ հստակ ասեմ, բայց գալու է այդ օրը, էլի։ Դուք տեսնում եք Ադրբեջանի տապալումը։
այդ կառավարման իրանց սիստեմի տապալում կլինի։ Այսինքն Ալիևի սիստեմի տապալումը դա ուրիշ բան է, էլի։ Այսինքն կարա լինի ինքը Ադրբեջան ուրիշ երկիր դառնա։ Ալիևի քաղաքական ուղին ինչպես է ընթանալու։ Դե ինչքան էլ ինքը ճնշում է իր ազգին, հասկանանք, որ հիմա այս որ քայլերը հայերի դեմ անում, դա իր ազգի համար անում։ Ինքը դա թքած ունի, որտեղ ասենք այն հողերը, որ գրավել է, տենց քիչ բնակեցված, շատ քիչ են բնակեցված, էլի շատ քիչ, տենց մարդիկ չեն գալիս այդտեղ ապրելու։ Ինքը ուղղակի, որ իր ներքին իր հակառակորդների համար է այս քայլերը անում, որ ուղղորդի ոնց որ վեկտրը դեպի Հայաստան, ոչ թե իր վրա ուղղեն, էլ այսինքն ինքը խուսափում է, որ իր վրա ուղղեն վեկտրը, վերջիվերջո ինքը Ադրբեջանը լավ վերափոխելու դեմոկրատական երկիր դառնա, իրան տապալելու են վերջիվերջո, ինչ որ չգիտեմ, ոնց որ վերջիվերջո Ստալինը մահացավ, ոնց որ իր մահը չի մահացել, էլ ինչքան էլ ասեմ, սպանել է վերջը, իսկ թուլացել է, սպանել են, բայց տենց այդ իրան էլ այդ օրը գալու էլի, դիկտատորները տենց չեն մահանում իրանց մահով։ Ամբարունակ Վախճան եք տեսնում։ Դե ինչ որ բան, մի բան պետք է լինի, չգիտեմ ինչ կլինի, բայց վերջո տենց ինքը ճանկատագիրը թողել։ Վերջո այդքան ադրբեջանցի է մահացել, այդքան հայ է մահացել, վերջո ամեղ մարդիկ են այդքան մահացել, իր պատճառով, իր ամբիցիաների պատճառով է դա եղել։ Ալիևը ում ձեռքին է գործիք։ Դե գիտեք ինչ, տենց դեղ Էրդոգան կա, Մեր Հյուսեին ընկեր կա, արևելքում ինչ-որ երկրներ կան, ինքը խաղան, միրան ձերքին այս թվումա, տենց ինքը ինքնուրույն շատ չի։ Ավելի բաց կխոսեք։ Ես բաց չգիտեմ ես ինֆորմացիա, որ բաց ասեմ։ Իսկ ձեր զգացական դաշտը ինչ է հուշում։ Զգացական դաշտը ինքը իրա շահերն է տանում առաջ, ես դա կարամ ասեմ, բայց իրան օգտվում են իրա շահերից էլ, իրան օգտագործում են, ավելի ճիշտ ասեմ, ինքը չի մանալով դա, իրան օգտագործում են։ Նու ասեցի, որ երկներ էլի։ Եվ դա ինչի է բերելու, ինչի է հանգեցնելու։ Դե իրա իշխանության տապալմանն ա վերջը գալու։ Նու ինձ տենց անկալում կա, որ վերջ-վերջ տենց չի կարա բռնությամբ հավերժ պահի։ Ասենք բռնապետական բոլոր պետությունները քանդվել են վերջ-վերջո։ Չնայած ինչ որտեղ բռնապետական ա իրա պետությունը, էլի։ Աշխարը կուլ է գնալու Ադրբեջանի վարած քաղաքականության հանդեպ եւ օգտվելու է ադրբեջանական նավթից։ Սա աշխարհը իր շահերն է պահում, ադրբեջանական նավթը այդքան նշանակություն ունի, բայց համաշխարհային տոկոսի մեջ ինքը շատ չնչին է, նույնիսկ ռուսական նավթը, որ գեր շատ մեծ նշանակություն ուներ երկրաշրջանում, բայց կարացան կտրել էլ նավթը, հիմա Ռուսաստանը ոչ մի կամ չի վերցնում էլի, այսինքն այտենց չի, որ ադրբեջանական նավթի այտենց ծայրահեղ կախված են, իրանք չեն ուզում ոչ մի երկրի ծայրահեղ կախված են, Ռուսաստանի օրինակը իրանց օրինակ է, դամ ուզում են իրանք բազմավեկտրին լինի ամենտեղ, դամար այտենց կախում երբեք չեն լինի ադրբեջանից։ Ադրբեջանը կոնկրետ գնում է չարի ճանապարով, համակարծիք եք։ Դե այդ ռեկավարման համակարգը տենց իրանց երիրա ժողովրդին էլ այնքան ճնշում, ոչնչացնում ազատությունը, իհարկե տենց է։ Ճիշտը ո՞րն է, 2023 թվականը ինչից պետք է սկսենք։ Ամենակարևորը տարին սկսենք մեր բարի գործերով, ամենակարևորը դա է, այդ դրական բարի գործերով, դրական բարի ցանկություններով, դրական բարի մտքերով, անկեղծ, ամենակարևորը անկեղծ, ոչ թե ասենք կենացը խմենք, բայց մտածի ոնց մի վատություն անի իր կողքինին, էլի այդ խմակերած են, այսինքն անկեղծ մոտենանք այդ բարի գործերը։ Երբ այսպես ասած բարի գործ ենք անում, կարելի ասել կապ ենք հաստատում տիեզերքի հետ և տիեզերքից մեզ դրական լիցքեր են գալիս։ Սովորաբար այդ դրական լիցքերը ուշանում են, սովորաբար արտահայտվում են տարատեսակ հանգամանքներում։ 2023 թվականը բարություն գործելու և պատասխանը ակնկալելու տարի է լինելու։ Ամեն տարին էլ այդ պատասխանը ստանալու և ակնկալելու տարի է լինելու։
2023-ը մի քայլ ավելի առաջալինելու քան 22-ը, այդ հարցում էլ։ Դուք մտածել եք, որ 2023 թվականին հատկապես ինչ պետք է հանեք ձեր միջից և ինչ պետք է լցնեք ձեր մեջ։ Ես ամեն օր դրա մասին մտածում եմ, ամեն օր եմ դա փորձում անեմ, որ այդ հաջորդ օրը ավելի բարենպաստ լինի, ավելի մեծ լիցքեր կարանամ բերել իմ շրջապատի էակներին, ավելի կարանամ օգնեմ իրանց և ավելի իմ աստալից մոտենամ կյանքի բոլոր հարցերին, իմ և իմ շրջապատի էլի հետ թեվով ամեն օր եմ դա փորձում անում, ամեն օր ինքնա քննադատաբար եմ նաև մոտենում, այսօր ես ինչ դրական ու բացական մոտեցումներ ունեցա, ինչ լավ ու բարի քայլեր եմ արել, որտեղ կարայի լռել, բայց չլռեցի, եւ այլն, հազար մի բան էլի, տենց ամեն օր ես վերլուծություն անում եմ, տենց չի, որ չեմ, ամեն օր այդ հարցի շուրջ խորհում եմ, դի մարդը ամեն օր դա խորի, որովհետեւ անսխալական ոչ մեկ չկա ու մարդը պիտի այդ սխալներով առաջ գնա, ինքը դրանով աճում էլի իմաստանում։ Դուք ընտրել եք մի մասնագիտություն, որը այսպես ասած պահանջում է հավասարակշռվածություն, ճիշտ է։ Դա կարևոր է։ Դուք ձեր էությամբ այդպիսինն եք, թե ձեզ մասնագիտությունն է դարձրել այդպիսին, թե դուք այդպիսին չեք բնավ։ Դե ինքս ինձ հետ աշխատելով, դե ես ոնց որ գրքոտ մարդ եմ եղել էլ շատ, ընդհանուր գաղափարով գրքոտ էլի, ինքս ինձ հետ աշխատելով, կամաց ոնց որ ինքս ինձ հաղթարելով եմ առաջ գնում էլ, տենց չի, որ հենց ամեն ինչ պատրաստ է եղել, սենց ափսերի վրա դրված, ու տենց քիչ-քիչ ինքնա հաղթարելով առաջ եմ գնում։ Այսինքն կարելի եզրակացնել, որ դուք հեռացել եք ձեր իրական եսից։ Չէ, ընդհակառակը, դա ավելի շատ ձեռք բերովի էր, ես ոնց որ ավելի շատ իրական եսին եմ մոտիկ, քան իրական եսից հեռացել եմ։ Իսկ ինչպես եք հասկանում, որն է ճիշտը, միգուցե ճիշտ չէր այն ինչից, որ հեռացել եք, դա թողնելը։ Չէ, ներքին զգացողությամբ ու դա ասենք իմ սրտին լսելով, ներքին ձայնը լսելով ու սրտանց քայլերով, ինչքան ես այն ժամանակ այդքան անկեղծ չէի, հիմա ավելի անկեղծ եմ, ամեն օրը փորձում եմ ես ավելի անկեղծ քայլանեմ, քան առաջ էր, ամեն օր ես փորձում եմ իմ քայլերը, մտածելակերպը, խոսքերը, գործունեությունը մաքսիմալ անկեղծ լինեն, իմ չափանիշով էլի անկեղծություն, ամեն օր իմ անկեղծությունը փորձում եմ շատացնեմ, ես դրանով եմ գնահատում և դե ուրիշներից կողքից էլ են դա շփումից էլ դա բերում էլ, որ ես կարանամ քարեր անամ։ Որն է ձեր բանաձևը, շատ շատերը այսպես ասած բողոքում են իրենց մտքերից, որոնք տանում են վատ տեղ, շատ շատերը բողոքում են իրենց սովորույթներից, որոնք տանում են վատ տեղ, իրենք մտածում են, որ վատ ճանապարհի վրա են, հասկանում են, բայց այսպես ասած չեն կարողանում հետ կանգնել այդ մտքերից, այդ գործերից, այդ գործողություններից, որն է ձեր բանաձևը, ինչպես եք խորհուրդ տալիս, որպեսզի հեռանան դրանից։ Նաեւ ընդհանուր բանաձև չկա, ամեն մեկին շատ անհատական է, որտեղ ամեն մեկը կյանքը շատ անհատական է, որտենց մի բանաձև բոլոր հարցերի լուծում է, շատ հեշտ կներ կյանքը, էլի շատ անհատական է, ընդհանուր խորհուրդը, որ անկեղծ լինեն ինքը իրանց նկատմամբ, ամենակարևորը, ու հասկանան ինչ են ապրում այս աշխարհում, իրանց առաքելությունը որն է, իրանք ինչ են ապրում, սիրահարվում, հաց ուտում, չգիտեմ, գործի գնում, ինչ որ աշխատանք անում, դրանց նպատակը որն է, ինչի մեկին, չգիտեմ, մեկի հետ կռվում, այդ դրանց նպատակը գաղափարը գտնել, ինչի հայերեն են խոսում։ Դու գտել եք այդ հարցերի պատասխանները։ Նու այդ ճանապարհին եմ։ Իսկ հասկացել եք, որն է ձեր առաքելությունը։ Դե որը ես անում եմ, էդ էլ ես գտնում եմ, էդ իմ առաքելությունը, ինչ ես գործունեություն անում եմ, դա իմ առաքելությունն է։ Մեկ այլ բան է, թե դուք գտնում եք, որ դա է, մեկ այլ բան է, դա իրոք այդպես է, թե ոչ։ Նայեք, ես ինչ անում եմ, ես անկեղծ սիրով եմ անում ու դա եթե դրան սկսել եմ անել, ուրեմն դա իմ առաքելությունը, ես մի օրում չեմ սկսել դա անել, հիմնական ասենք թե իմ կյանքի առաջին 50 տարին ես ասում եմ նախապատրաստական էր դրան, ես 50 տարեկանից հետո որ ուրիշ գործունեություն սկսեցի անել,
Շատ-շատերը վատ զգացողություններ են ունենում, երբ տեղափոխվում են իրենց անցյալ։ Ինչպես կտրել, ինչպես բաց թողնել անցյալի թելը, եթե դրանք դժվարություններ ու ցավ են տալիս։ Մենք անցյալի թևը ինչ որ հիմքեր կան մեր ծնողներից եկած, ու դրանք պետք է կարենա ուսումնասիրել այդ ինչից է, ասենք մենք մի հատ փոքր տրավմա ենք ստանում, ու այդ տրավման մենք sense կանալով աճում, մենք չենք հասկանում անգիտակից մակարդակով գտնել հենց ինչից է դա ստացվել, որ ժամանակ ու մենք ինչ մտածում ունենք, կարող են ներկայով գնալ այդ անցյալ, գիտակցաբար մտնել, դա հաղթահարել ու դա թեթևան ասենք կարող հիվանդությունը լավանա կամ ասենք թե ինչ որ տրավմա ունի, որ չի կարող ինքը փող աշխատի կամ տրավմա ունի, որ բիզնեսը լավ չի լինի կամ տրավմա ունի, որ չի կարող ամուսնանա եւ այլ երեխա ունենա եւ այլ սիրել չի կարողանում, որ դա աստիճանաբար ոնց որ պիտի բացատրի, այն մի բանալի չէ, էլի այդ բազմաթիվ մոտեցումներ դրան պիտի բազմաթիվ ցույց տալ, ինչի դենց որ ինքը լուծումներ կտա։ Իհարկե այդ հիմնական մարդու այդ խափանիչ բանը դա փոքր տարիքում է տեղ ունեցում, հետո ոնց որ բացում արդեն մեծում այդ փոքրի իր ապրած երևույթները դրսևորում արդեն, համար այդ փոքր ժամանակ գնալ դա հիմնական է ծնողներն են տալիս կամ իր մոտիկները դա տրամը փողոցում չգնեմ ինչ տեղ, եթե բացահայտի ինքը կարանա հաղթարի այդ անցյալը կարանա տեսնի ների ու կարաների, որտեղ չեն ներում մարդիկ կան, որ չեն կարող ներեն, չգիտեմ, հազար ու բան, որ կարանա վեհ կաննի այդ բանից, հասկանա որ կա ամենակարևորը մեծ զգացումը դա ներելն է, որ առաջ գնա, որտեղ տենց բան չկա, որ չկարելի ներել, եթե ինչքան դու իմաստ տանում ես, տեսնում ես դրանք ճղճին բաներ են հավերժության նկատմամբ, կարում ես ներել, ամեն ինչը կարելի է ներել էլի ու առաջ քայլել, ներել որ առաջ գնալ էլի, կարող է ներել ու առաջ գնալ, չի նշանակում ում ներում եք ինքը ներում է դիեզերքը, ուղղակի դուք եք դրանից ազատվում, այսինքն ում ներում ենք ինչի նշանակում ինքը դեռ ներվեց, ինքը իր գործերի պատասխանը ստանալու է համատեղեզիրական պատճառ հետևանքի հետևանքով, ուղղակի դուք դա համ մի քիչ թեթևացնում եք իր բեռը, բայց նաև ձեր դուք չեք վերցնում ձեր բեռը իրա, ոնց որ մենք եթե թուրքերին չենք ներում, այդ հա մնում ենք նաև այդ եղերնի տակ, կարանք ներենք, բայց չի նշանակում հիմար դնենք, առաջ գնանք էլի։ Սովորաբար մեր մարմինն ու միտքը փոխկապակցված են, ճիշտ եմ։ Այո, խնդրում եմ ներկայացրեք մի քանի կարևոր ձև, կետ, որ կարողանանք մարմինը մտքի հետ առողջ պահել, առողջ պահենք, որպեսզի մեզ ներսից չկրծեն տարատեսակ վատ բացասական զգացողություններ։ Մենք մի հատ երկու վարժություն թեև ասեմ, էլ առաջինը, որ մենք ողնաշարը երբ որ ուղիղ ենք պահում, հասարակ բան է, այսինքն կրծքաբանդակ առաջ, այսինքն ուսերը գցած, ուղիղ մեր մտքերը ավելի հստակ են դառնում դրանից ու ճղճին մտքեր չեն գեներ ասում, դրա համար եթե փորձենք մենք մշտակա մեր ողնաշարը ուղիղ պահենք, դե բնական ձևով երբ որ ծրվում է ողնաշարը, ուրեմն իրանց մտային աշխարհը շատ տրավմաներ ունի էլի, դրա արտացոլումը, հենց ուղիղ պահենք ողնաշարը, միշտ աշխատենք ուղիղ լինի, աշխատենք դրա վրա, մեր մտքերը անկումներ չեն քիչ կունենան, փոխկապակցված է ողնաշարի դիրքից ու մեր մտքերից։ Երկրորդը նաեւ սենց մի հատ թեթև առություն կա ներելու, ասենք հիմա հիշում եք մանկություն, ասենք գնում եք, հիշում եք, չգիտեմ, փողոցում մի հատ դեպք ա եղել, ինչ որ մեկը ձեզ, տենց լինում ա, մեկը նեղացրել ա, հիմա այդ դեպքն եք գնում ու դիտարկում եք դեպքը, տեսնում եք ձեր մարմնի որ մասն ա լարվում, ինչ որ մաս կլարվի, որ սենց ուշադիր թուլացնեք ձեզ ու դեպքը հիշեք, ինչ որ տեղ լարվելու ա, այդ ձեռքը դնում եք կտեղ այդ տեղին, ասենք հիմա ստեղս ցավաց, ու սիմվոլիկ եմ ասում, կավա աչքը ցավական, չեմ իման, ոթի բուտմատը, այդտեղին ոնց որ ջերմացնում եք, գտնեք այդ հանգամանք հետ, որ առաջացել է, ոնց որ լուծում ա գտնում, ոնց որ ջերմացնելով մարմնի մի մասը, մեր էմոցիաները, որ անցալում են, ինքը ոնց որ վերանում ա, ուղղակի մենք փորձենք այդ գրկենք ու այդ մասը ջերմացնենք, այդ սիտուացիան էլ անցնում, ու տենց լիքը մեր մեջ մարմնի լարվածություններ կան, որոնք մեր մտքից էմոցիաներից են առաջացել, ու տենց քիչ-քիչ մարմինն էլ կապակինվել է այդ էմոցիաները անցնում։ Շատ հաճախ մենք անհաշտ ենք, մեր
ներսի գոյություն ունեցող ձայների հետ, մտքերի հետ, ու շատ հաճախ մենք կարծում ենք, որ ճիշտ ենք մտածում, ճիշտ ենք գիտակցում, ճիշտ քայլերի մենք ընդունակ ենք, այնինչ իրականում այդպես էլ չէ, այդքան։ Այսինքն շատ հաճախ մեր ներքինը խանգարում է մեզ։ Ներքինը չի խանգարում, նաև այդ ձայները, որ ասում եք, ասենց մի հատ մի քիչ սովորականից դուրս բան ասեմ։ Այդտեղ մեր շրջապատում լիքը ոնց որ էյակներ կան, որ մեզ պարփակում են, ուղղակի մենք չենք տեսնում իրանք, ոնց որ ավելի նուրբ պլաններում ենք գտնվում։ Ոնց որ կետձուկը, որ լողում է, իր շուրջը լիքը սենց ձկներ են լողանում, խխունջներ են կպած, մեզ էլ ա տենց։ Ու որ մեր մեջ ներքին ձայն ասում ենք, այդ մեր շրջապատի այդ էյակների հետ ենք հազրուցում, ինչ որ մեկի հետ էլի, հենց լիքը, մենք մեզ հետ չենք զրուցում, իրանց հետ ենք լիքը, զրուցակիցներ կան։ Ինչպես է ստացվում, որ մենք շատ վստահ ենք, որ մեր ներքին ձայնը երբեք չի ստում, այնինչ մեզ ներքին ձայնը ասում է, բայց մենք անում ենք հակառակը շատ դեպքերում։ Դե պետք է կարանանք ներքին ձայնը լսենք նախ առաջինը, դե մարդը կարանա իր սիրտը բացի, սիրտը բացելով այդ սրտի հետ աշխատանքանի, այդ ներքին ձայնը երբ որ ճշմարի տա, պետք է սիրտը տաքանես, կրքաբանդակը շատ ուժեղ տաքանա ու մեծ երանություն կա, մեծ, ավելի մեծ երանություն, քան ասենք սեքսուալ երանությունը, ավելի մեծ երանություն է, ուրեմն դա ներքին ձայնից է, իսկ այնպես եթե ինչ-որ ձայներ ա լսում, դա չի նշանակում ներքին ձայնն է, դա ասեցի, ինչ-որ մեկի հետ խոսում ասենց, լիքը սենց մեր հետ գնացող գալացող լիքը փողոցը մարդիկ կան, որոնք չենք տեսնում, մեր շուրջն են, ու իրանց հետ ենք զրուցում, ու մեզ թվում է դա մեր ներքին ձայնն է, դա մեր ներքին ձայնը չի, միայն ներքին ձայնի, երբ որ մենք լսում ենք, զրուցում ենք, այն ժամանակ, երբ որ մեր պտեցին բանը լինի, կրծքավանդակը ջերմանալու է շատ ուժեղ, ու շատ ուժեղ երանության ու երջանկության զգացում է գալիս, եթե դա չկա, ուրեմն դուք ուղղակի զրուցում եք ինչ-որ մեկ մի հատ էյակի հետ անկապելի։ Շատ շատերը երազում են հոգևոր, մարմնական, ֆիզիկական ներդաշնակության մասին, բայց չեն կարողանում գտնել այդ ամենը բացելու բանալին։ Ինչպես կարող է անձը կենտրոնանալ և գտնել այդ ամենը բացելու հնարքները։ Պետք է գտնեն իմաստունի, որը իրանց օգնի, այտենց ինքնուրույն չեն կարա գտնեն, առանց դրա չի լինի։ Մենք իմաստուններ ունենք։ Իհարկե ունենք։ Հոգևոր բանալի գտնելու, ֆիզիկական, մարմնական բանալի բացելու իմաստուններ ունենք, որոնք խորհուրդ կարող են տալ։ Ունենք, գտնողը մանգալացողը գտնի։ Ես մնանք, ես որ իմ կյանքում ման եմ եկել, ասենք թե Հայաստանում տենց մարդ չկար իմաստունության ինչ-որ աստիճանի հասած, որ ես որի հետ չէի զրուցել, ես տեսա ինչ-որ բանին չի բավարարում, ես գնացի ուրիշ երկրներ սկսեցի մանգալ, վերջը գտա տենց մարդկանց, գտա։ Որտեղ գտաք, որ երկրում? Իրանք արևելքի, որ երկրում կարելի չի, որտեղի բնակիչին, իրանք արևելքի բնակիչներ էին, արևելյան փիլիսոփայության բնակիչներ էին, ասենք տիբետյան տենց, տիբետյան բնակիչներ էին, հա, բայց իրանք տենց կրոնական մարդիկ չէին, իմաստունները իրանք կրոնին չեն պատկանում, եթե պիտի հասկանանք, իմաստությունը կրոնի հետ կապ չունի, չշփոթենք էլի։ Իմաստությունը դուրս է կրոնի շրջանակից։ Ինքը համամարդկային է, համատեղեզերական է, ինքը կրոնի շրջանակներից դուրս է, կնորինքի շրջանակները դրանք իմաստուններ չեն։ Այսինքն կրոնը թույլ չի տալիս, որպեսզի մարդ լցվի իմաստությամբ։ Ժամանակակից կրոնները սահմանափակումների մեջ են, ու իրանք չեն կարա ինչ-որ սահմանի չթողեն, որ ինքը իմաստունը ամեն ինչում ազատ է, իսկ կրոնը սահմանափակումներ են, պետք է հստակ հասկանանք։ Շատ բարի, եւ վերջում երկու խոսք մեր հայրենակիցներին, որոնք թե Հայաստանում են, թե Հայաստանից դուրս, ձեր ուղերձը նրանց։ Նու ամենակարևոր մարքու դա իր առաքելությունը գտնելա եւ իմաստության ճանապարհով գնալնա։ Ամենակարևորը ձեր լսեք ձեր սրտի ձայնը, բացեք ձեր սրտերը եւ գնացեք ձեր սրտի ուղերձով։ Ամենակարևորը դա է, բոլորին ես դա եմ ցանկանում։
Շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ իրոնկալվեցիք։ Շնորհակալություն։ Այսպեսին էր այսօրվա տեսլականը։ Իմ հյուրը խորագետ յոգ Տրթատ Դոնիկյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն Հայաստան եւ Արցախ աշխարհին։